Pashinyana. Եմենքաստեղ ենք երկդաշինքի քաղաքական քիմիներկայացուցիչներով։ Մենք եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանը համապատ սոցիալ-քաղաքական ճգնաժամից ելք կա եւ ապրիլի 2-ին դուք կարող եք օգտվել ելքի այդ հնարավորությունից, ընտրական տեղամասեր գնալով եւ երկդաշինքի օգտին կվարկելով։ Մենք ձեզ ենք տրամադրում մեր նախընտրական ծրագրի սեղմագիրը, որպեսզի ավելի առարկայական պատկերացնեք, թե ինչ ելք ենք առաջարկում եւ ինչպես։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ապրիլի 2-ին գնացեք ընտրական տեղամասեր եւ կվերտեք ելքդաշինքի օգտին համար մեկ քվեաթերթի կվերցնելով, որի առաջին էջին գրված է Էդվարդ Մարության, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, եւ մի հուսահատվեք, որովհետեւ ելք կա, ելք կա, ելք կա, ելք կա, ելք կա, ելք կա, բարևներ փոխանցեք ձեր ընտանիքների բացակայ անդամներին, շնորհակալություն, ելք կա։